Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Աստծո Սուրբ անունով սկսում ենք այսօրվա մեր խոսքը։ Տեր օրհնի իր խոսքը, Տեր օրհնի իր պատգամը, Տեր օրհնի բոլորիս, որ ունակ լինենք, հասկանանք, լսենք, մեզ կերակրի, Հիսուսի անունով։ Ամեն։ Այսօրվա պատգամը հիմնված է Նեհեմիայի գրքի վրա։ Ուրեմն, սկիզբը առաջի գլուխը 1-ից 11-ը կկարդամ, հետո կանցնենք խոսքին։ Եվ եղավ Քասվեի ամսում Արտաշես թագավորի 20-րդ տարին, որ ես Շուշան մայրաքաղաքումն էի, եւ իմ եղբայրներից մեկը Անանին եւ Ուդայից մի քանի մարդիկ եկան, եւ ես նրանց հարցրի այս ազատված հրեաների մասին, որ մնացել էին Գերուչունից, եւ Երուսաղեմի մասին, եւ նրանք ինձ ասացին այն մնացորդները, որ մնացին Գերուչունից, այնտեղ գավառումը մեծ նեղության ու անարգության մեջ են, եւ Երուսաղեմի պարիսպները քանդված եւ նրա դռները կրակով այրված են։ Եվ երբ որ ես այս խոսքերը լսեցի, նստեցի եւ լացի եւ սուքարի մի քանի օր եւ ծոմ պահեցի ու աղոթք էի անում երկնքի Աստու առաջ եւ ասում էի. Ով Տեր, երկնքի Աստված, մեծ եւ ահեղ Աստված, որ ուխտ եւ ողորմություն ես պահում քեզ սիրողներին եւ քո պատվիրանքները պահողներին, աղաչում եմ, ականջ դիր եւ աչքերդ բաց լինին քո ծառայի աղոթքը լսելու, որ ես հիմա աղոթում եմ քո առաջին ցերեկ ու գիշեր քո Իսրայելի որդի ծառաներիդ համար, եւ խոստովանում եմ Իսրայելի որդկանց մեղքերը, որ քեզ դեմ մեղանչեցինք, ես էլ եւ իմ հոր տունն էլ մեղանչել ենք, իրավ հանցավոր ենք քեզ դեմ, եւ չենք պահել այն պատվիրանքները եւ կանոններն ու իրավունքները, որ դու պատվիրեցիր քո Մովսես ծառային, սակայն հիշիր այն խոսքը, որ պատվիրեցիր Մովսես ծառայիդ ասելով. եթե դուք հանցանք գործեք եւ ձեզ կցրվեմ ազգերի մեջ, եւ եթե հետ դառնաք դեպի ինձ եւ պահեք իմ պատվիրանքները եւ կատարեք նրանց, թե որ ձեր աքսորվածները երկնքի ծայրումն է լինեն, այնտեղից կժողովեմ եւ նրանց կբերեմ այնտեղը, որ ես ընտրել եմ իմ անունը այնտեղ բնակեցնելու, եւ ահա նրանք քո ծառաներն ու քո ժողովուրդն են, որ ազատեցիր քո մեծ ուժովը եւ քո զորավոր բազկովը։ Ով Տեր, ականջ դիր ծառայի աղոթքին եւ ծառաների աղոթքին, որ սիրում են քո անունից վախենալը, եւ հաջողություն տուր այսօր քո ծառային, եւ ինձ ողորմություն գտնել տուր այս մարդի առաջին, եւ ես թագավորի մատրվակն էի։ Ուրեմն, ինչի մասին է խոսում։ Ուրեմն, Նեհեմիան Աստու ծառան Շուշանի պալատում Արտաշես թագավորի ժամանակ թագավորի խմիշկ մատակարարողն էր, ու Հրաստանից մարդիկ են գալիս եւ ինքը հարցնում է Իսրայել ժողովրդի մասին, որ ինչպիսի են, իրենց որպիսիությունն է հարցնում, եւ ասում են, որ շատ վատ նեղության մեջ են, անարգության մեջ են, Երուսաղեմի պարիսպները քանդվել է եւ կրակով դռները այրվել է։ Տեսնենք Նեհեմիան ինչ է անում։ Նեհեմիան սրտանց անհանգստանում է, սկսում է լացել, աղոթել, ծոմ պահել, սքալ եւ Աստուն աղոթք, աղաչանք բարձրացնել։ Եվ Աստու խոսքը մեջտեղ բերել, որ ով Տեր, մենք մեղանչել ենք, սկսում է Աստուն դիմել ապաշխարությունով, ասում է Տեր, մենք մեղանչել ենք, քեզանից հեռացել ենք, ես էլ, իմ ընտանիքն էլ եւ իմ ժողովուրդն էլ, քո խոսքի դեմ են գնացել, բայց քո խոսքի մեջ գրված է, որ եթե ապաշխարենք, դու մեզի կողորմես, մեզի մեղքի պատճառով ցրիվ ես տվե, բայց նորից կհավաքես, եւ Աստուծ խնդրում է ողորմություն եւ հաջողություն, ողորմություն ու հաջողություն, որ լսի իր խոսքերը, եւ այն մարդիկ, որ նույնպես աղոթում էին Երուսաղեմի եւ իրա պարքանդված պարիսպների եւ այրված դռների համար։
Ուրեմն տեսնում ենք, որ բացի Նեհմիան, ուրիշ աղոթող մարդիկ էլ լինում են Երուսաղեմի համար, եւ Աստուծո աղաչում է, որ Թագավորի առաջ ինքը շնորհ գտնի, որ կարողանա երթա եւ օգնի իր քույր եղբայրներին, որպեսզի Փարիս սարքի եւ այրված դռները նորոգի։ Հիմա տեսնենք, խոսքի այս մասը ինչ է ասում մեզ։ Ինչ նշանակություն ունի պատը, ինչ նշանակություն ունի դուռը, դրանք ինչի համար են։ Առաջի հերթին, առաջի բանը, որ կարելի ասել, պաշտպանություն ոտնձգությունից։ Ամեն պատ ջոգությունը առաջ բերում, չէ՞, պատ են քաշում, մասի ենք բաժանում։ Երբ որ մենք պատ ենք քաշում, մենք պաշտպանում ենք մեր տարածքը, մեր սահմանը, մեր գաղտնիության սահմանը, չէ՞։ Անգլերեն ասում են privacy։ Մենք մեր տարածքը պաշտպանում ենք։ Այս կարող է լինել մեր անձնական տարածքը, երբ որ մենք ինչ ենք անում, տեսնում ենք, որ մենք մեր հարաբերությունները տարբեր մարդկանց հետ, տարբեր շերտերի է, չէ՞։ Մենք մեր ամուսնու հետ մի ձև հարաբերություն ունենք, մեր ծնողի հետ ուրիշ ձև, մեր երեխաների հետ ուրիշ ձև, մեր հարևանի հետ ուրիշ ձև, ընկերոջ հետ ուրիշ ձև, տարբեր մակարդակների այդ մտերմությունը եւ այդ գաղտնիությունը եւ այդ հարաբերությունը, այդ պատերը դրա համար է, որ ամեն մարդ անմիջապես չկարողանա ներխուժի մեր կյանք, ճիշտ է։ Ուրեմն պատը հարկավոր է, սիրելիներս, մենք պիտի մեր տարածքը պաշտպանենք, թե հոգևոր իմաստով եւ թե աշխարհիկ իմաստով։ Կամ ընտանիքի այդ սահմանները, ընտանիքի տարածքը, ընտանիքը նույնպես պատ ունի իր շուրջը, չէ՞։ Պաշտպանում ենք մեր ընտանիքը, բաներ կա, որ միայն պիտի մենք ընտանիքում իմանանք, եւ պետք չէ դրսում մեկը իմանա, ճիշտ է։ Ամենի ընտանիքներում էլ կա որոշ գիտելիքներ, որոշ, ես ինչ եմ անում, ֆինանսական, հարաբերությունից, տարբեր բաներ, որ պետք չէ տնից դուրս մեկն իմանա։ Եվ մենք մեր երեխաներին էլ տենց ենք սովորեցնում, չէ՞, որ պաշտպանեն այդ թե իրանց այդ սահմանը եւ թե ընտանիքի սահմանները, ընտանիքի պատերը, այդ պաշտպանությունը, եւ թե կարող ենք ասենք երկրի մակարդակով, չէ՞, երկիրը սահմաններ ունի, ամեն երկիր իր սահմանն ունի, ավելի մեծ մասշտաբով, որ ասենք, եւ այս ամեն ինչի համար է, որ ամեն ինչ մի այդ ազգ, մի այդ երկիր, մի այդ սահմանի մեջ պաշտպանված լինի ամեն ոտնձգությունից։ Ուրեմն տեսնում ենք, որ պատը մեծ նշանակություն ունի, եւ Նեհմիան տեսնում է, որ Երուսաղեմը պատ չունի, դուրերը այրված են, այսինքն ոչ մի ձևի պաշտպանված չէ, ոչ քաղաքը եւ ոչ էլ են մարդիկ, որ բնակվում են այդ քաղաքի մեջ։ Նույնպես այս պատը մեր պաշտպանությունն է, սիրելիներս, մենք էլ պիտի մեր համար, մեր ընտանիքի եւ մեր երկրի համար պաշտպանենք այդ սահմանները, թե աշխարհիկ իմաստով եւ թե հոգեվոր իմաստով, երկու ձևն էլ կարեվոր է, ինչի, որտեւ ոտնձգությունից պաշտպանել։ Մենք ասում ենք երևելի եւ աներևույթ թշնամիած, ճիշտ է, ամեն ձևի թշնամու հետ պիտի իրան հարմար զենքով պայքարենք, երբ որ հոգևոր է, պիտի հոգևորով, երբ որ աշխարհիկ է, աշխարհիկով, պիտի մենք պաշտպանված լինենք, կարևորը պատինը դա է, սիրելիներս։ Ուրեմն այս Նեհմիան թագավորին այտենց խմիչք մատուցողն էր, և ընդհանուր այդ իր գործը էր, որ թագավորին ուրախ պահեր, այդ ուրախություն տար թագավորին, երբեք ինքը չէ պիտի տխուր գնար թագավորի ներկայության մեջ, և այդ մեծ պատիժ էր իրանց համար, եթե նման մի բան էլ էր։ Հիմա ես կկարդամ Նեհմիայի երկրորդ գլուխ 1-8-ը։ Եվ եղավ Նիսան ամսումը Արտաշես թագավորի 20-րդ տարին, որ գինի կար նրա առաջին, և ես առա գինին ու տվի թագավորին, և ես նրան առաջին տրտում եղած չէի։ Եվ թագավորն ասեց, ինչու համար է երեսը տրտում, քանի որ դու հիվանդ չես, սա ուրիշ ոչինչ չէ, եթե ոչ սրտիցավ, և ես խիստ շատ վախեցա, և ասեցի թագավորին, արքա հավիտյան կաց, ինչու համար չտրտմիմ երեսը, որ իմ հայրերի գերեզմանատան քաղաքը ավերակ է, և նրա դռները կրակով այրվել են։ Եվ թագավորն ինձ ասեց, ինչ է քո ուզածը,
Եվ ես աղոտ քարի երկնքի աստուն, եւ ես ասացի Թագավորին. Եթե Թագավորին հաճելի է եւ եթե ծառատ հաճելի է քո առաջին, ինձ ուղարկիր Հրաստան, իմ հայրերի գերեզմանատան քաղաքը, որ ես շինեմ նրան, եւ ինձ ասաց Թագավորը, եւ Թագուհին նստել էր նրա կշտին, մինչեւ Երբ կտևեք քո գնալը եւ երբ կդառնաս եւ հաճելի եղավ Թագավորի առաջին որին ուղարկե եւ ես նրա ժամանակ որոշեցի եւ ասեցի Թագավորին եթե հաճելի է Թագավորին թող ինձ նամակներ տրվի գետի այն կողմի իշխանների վրա որինց անցկացնեն ինչե որ հասնեմ Հրեաստան եւ մի նամակ Թագավորական պարտեզի տեսուչ Ասապի տան աշտարակի դռները եւ քաղաքի պարիսների դռները ծածկելու համար եւ այն տան համար ուր որ ես պիտի գնամ եւ Թագավորը եւ Թագավորը տվավ ինձ որովհետեւ աստու բարի ձեռքն ինձ վրա էր ուրեմն տեսնում ենք որ այս փոխարեն Թագավորին ուրախություն պարգևի այդ ուրախ երեսով Թագավորին խմիչք մատուցի տրտում իր այդ վիճակը Թագավորը տեսնում է ոչ որովհետեւ մինչև այդ ինքը տրտում չէր էլ Թագավորի դեմ ներկայության մեջ եւ Թագավորը նկատում է ասում է ինչու ես տրտում եւ Նեհեմիան վախենում է խիստ բարկանում է որ չլինի թե Թագավորի բարկությունը իր վրա կլինի Եվ ասում է ինչու չտխրեմ, քանի որ իմ քաղաքը ավերված է, պարիսները քանդված են, դռները այրված են։ Եվ Թագավորն ասում է, ի՞նչ է քո ուզածը, ինչպեսով կարող եմ քո տխրությունդ փառատեմ։ Թագավորն ու Նեհեմիան աղոթում է Աստուն, որ Աստուն հաճելի լինի, որ Թագավորի սիրտը դարձնի դեպի իրան, որ իրան ուղարկի եւ օգնի, որ այդ պարիսները շինի։ Ուրեմն Թագավորը սկսում է հարցուփորձ անել եւ Նեհեմիային նամակներ է տալիս, որ թե իրան տանեն դեպի Հրեաստան եւ թե այն ինչ որ ինքը կարիք ունի այդ պարիսները դռները շինելու համար իրան տա։ Այս մեզ ինչ է ուզում ասի սիրելիներս։ Այս գլուխը մեզ ինչ է ասում։ Մենք էլ պիտի պատրաստ լինենք Նեհեմիայի նման։ Մենք մեր պարիսները, մեր ընտանիքինը եւ մեր երկրի պարիսները պաշտպանենք, դռները պաշտպանենք։ Մենք զինվորներ ենք պաշտպանելու համար, զինվորյաց եկեղեցի ենք, մենք չենք կարող նստենք ու նայենք։ Մենք չենք կարող, մենք պիտի պատրաստ լինենք, պիտի պաշտպանենք եւ պիտի պահպանենք։ Ինչպես տեսնում եք պալատների եւ դեսպանատների, ես ինչ եմ անում վարչական շենքերի առաջը զինվորները կանգնած, չէ՞ պաշտպանում են դուռը։ Ոչ մի դուք դեսպանատում չեք տեսնի, որ դիպլոմատիկ զինվորներ կանգնած չլինեն, որ պաշտպանեն, չէ՞։ Ոչ մի երկիր չեք տեսնի, որ շուրջը սահմանապահ չլինի, կամ ես ինչ եմ անում, պարիսպներ չլինի, փշալար չլինի։ Նույնն էլ մենք պիտի պատրաստ լինենք, որ այդ սահմանները պահպանենք, թե մերը, թե մեր ընտանիքինը եւ թե մեր երկրինը։ Այս շատ կարեւոր է։ Ու ինչպես Նեհեմիան աղոթեց Աստուն, մենք էլ աղոթքով պիտի այդ խնդրենք։ Որովհետև ինչպես որ Թագավորը Նեհեմիային այդ նամակները տվեց, այդ իրավունքը տվեց, այդ առիթը տվեց եւ ինչ որ կարիք ուներ իրան տվեց, չէ՞։ Իրան նամակ տվեց սահմանը անցնի, այգու վարիչին ասաց փայտ տա, որ քաղաքի դռները սարքի, իր տունը սարքի, որ պիտի ինքը բնակվի։ Մի խոսքով այն ինչ որ Նեհեմիան կարիք ուներ, որ այդ իր գործը լրացներ, Թագավորը իրան տվեց։ Նույնպես էլ մենք սիրելիներս, եթե պաշտպանում ենք, եթե Նեհեմիայի նման աղոթում ենք, լացում ենք, տրտմում ենք եւ Աստուծ աղաչում ենք, Տերը մեզ տալիս է։ Տերը մեզ տալիս է այն ամեն ինչը, որ մենք կարիք ունենք այդ մեր գործը լրացնելու համար։ Ինչպես որ Նեհեմիային տվեց, ինչպես որ մենք մեր երեխեքին դատարկ ձեռքով չենք սուպերմարկետ ուղարկում, չէ՞, փող ենք տալիս, ասում ենք, «Էս առ»։ Ու ինքը այդ գումարը վերցնում գնում է։ Նույնն էլ Տերը, եթե ինչ որ գործի մեջ մեզի ուղարկում է, այն ամեն ինչը, որ մենք կարիք ունենք, մեզի տալիս է։ Մենք պիտի վստահենք իրան։ Եվ չմտածենք, որ ձեր դատարկ ենք եւ ինչ կարող ենք անենք։
Բայց առաջի քայլը նա է, որ ինչպես Նեհմիան աղոթեց, ապաշխարեց իր համար, իր տան համար, իր ազգի համար։ Մենք էլ ընդունենք մեր մեղքերը, ապաշխարենք եւ աստու ողորմությունը ըստ իր խոսքի խնդրենք։ Իր խոսքը ասում է, եթե ապաշխարեք, դուք հետ դառնաք դեպի ինձ, ես էլ հետ կդառնամ դեպի ձեզ։ Ուրեմն շատ կարևոր է, որ աստու խոսքը իմանանք եւ աստուն էլ ասենք, որ իր խոսքի մեջ է սպասագրված։ Ինչպես երեխային ասում ենք, գնացինք փարք պահպաղակ առնենք, չէ՞։ Այդ երեխան քանի փարքում ենք, այդ մեզի ձեռք չի քաշի, մինչև պահպաղակն առնեն։ Կասի դու տունը մամա ասել էր, որ պահպաղակ պիտի առնես, չէ՞։ Հիմա նույնն էլ մենք, եթե Աստված խոսք գրքի մեջ խոսքը ասե, մենք պիտի ինչ անենք, դիմենք Աստու խոսքին։ Տեր, դու ասել ես, ուրեմն կատարի։ Տեր, մենք հույսներս քո խոսքի վրա ա, քո վրա ա, հավատում ենք, հավատանք սիրելիներս։ Եվ Տերը ինչ է անում, ամեն ինչ, որ մեր առաքելության, մեր գործի մեջ կարիք ունենք, մեզ տալիս ա։ Եվ երբ որ այդպես ա լինում, ասենք որ սատանան բորբոքվում է, այս Նեհմիա երկրորդ գլուխ 10-ը ասում է, որ եւ երբ որ Սանաբաղատ որոնացին եւ Տուբիա ամոնացին լսեցին, խիստ շատ նեղացան, որ մի մարդ է եկել Իսրայելի որդկանց բարիքը ուզելու, Իսրայելի որդկանց բարիքը ուզելու։ Երբ որ մենք սկսում ենք մեր բարիքը, մեր ընտանիքի բարիքը եւ մեր երկրի, մեր ժողովրդի բարիք ուզանանք, սատանան ինչ է անում, բարկանում է։ Բայց հաղթանակը մերն է, քանի որ նա մեզ հետ է։ Ուրեմն ինչ է լինում, երկրորդ գլուխ 17-ից 20-ը կարդամ ձեզ համար։ Եվ ես նրանց ասացի, ուրեմն Նեհմիան գնում է տեղը հասնում, գնում է լրիվ այդ տարածքը զննում է, ոչ մոգին ոչինչ չի ասում, ու երբ որ ամենը այդ ժողովուրդը, որ այդ կային հավաքվում են, նոր է սկսում է բացադրել, որ որը որից է։ Եվ ես նրանց ասացի, դուք տեսնում եք այս թշվառությունը, որի մեջ մենք կանք, որ Երուսաղեմն ավերակ և նրա դռները կրակով այրված են, եկեք Երուսաղեմի պարիսպը շինենք, որ այլևս նախատինք չլինենք։ Եվ ես նրանց պատասխանեցի, որ իմ Աստու ձեռքը ինձ վերա բարեհաջող է, և մանավան թագավորի խոսքերը, որ ինձ ասել էր։ Եվ նրանք ասացին, վեր կենանք և շինենք, և իրան ձեռքերն ուժովացրին այս բարի գործի համար։ Եվ որոնացի Սանաբաղատը և ամոնացի ծառա Տուբիան և արաբացի Գեսամը այս լսելով մեզ ծաղր արինում էր, մեզ արհամարեցին և ասացին, «Սա ի՞նչ բան է, որ անում եք, միթե ապստամբում է թագավորի դեմ»։ Բայց ես նրանց պատասխանեցի և ասեցի նրանց, «Երկնքի Աստվածը ինքը մեզ հաջողություն է տալու, և մենք նրա ծառաներս վեր ենք կենալու, որ շինենք, իսկ դուք բաժին, իրավունք և հիշատակ չունիք Երուսաղեմումը»։ Ուրեմն այս մարդիկ բարկանում են, բայց Նեհմիան հավաքում է ժողովրդին և բացադրում է, որ ինքը այդ խոսքը լսելով, լրիվ եղելությունը բացադրում է, որ ինքը տրտում է լինում, գնում է թագավորի առաջ, աղոթում է Աստուն և Տերը դնում է Արտաշես թագավորի սրտի մեջ, որ իրան օգնի, և հիմա Աստու բարի ձեռքը ինձ վրա է, և եկել են, որ օգնենք, ամեն բան էլ Տերը տվել է, գանք և միանանք և պարիսները Երուսաղեմին է, և կայրված դռները նորոգենք։ Ժողովուրդը ոգևորվում է, համաձայնում է, որ ասում այո, այո, միանում են իրար, և ասում են այո, միանանք և այդ պարիսները վեր կենանք և շինենք։ Բայց այս ժամանակ թշնամիները սկսում են ծաղրել։ Նույն բանը մեզ հետ այսօր է պատահում, սիրելիներս, այսօր արդյոք մեր երկիրը, մեր Երուսաղեմը քանդված չէ, արդյոք մեր պարիսները փլված չէ, այլ արդյոք մեր դուրերը այրված չեն, արդյոք չպիտի մենք Նեհմիայի նման աղոթանք բարձրացնենք Աստուն, արդյոք չպիտի միանանք և միաբանվենք, և չլսենք այն մարդկանց, որ ծաղրում են, ասում են, աղոթքով ուզում են երկիր պահեն, ծաղրում են, չէ, չեն հավատում, չէ, բայց մենք հավատանք սիրելիներս, մենք մեր աղոթներին և նրա զորությունը հավատանք, որովհետև հենց այդպես է։
որովհետև հոգևոր պայքարի մեջ պիտի հոգևոր զենքով գործենք։ Ժողովուրդը համաձայնվում է։ Եվ Նեհմիան ուրախանում է, եւ Նեհմիան այդ ծաղրողներին, այդ թշնամիներին ինչ է ասում։ Ասում է երկնքի Աստվածը ինքը մեզ հաջողություն է տալու։ Երկնքի Աստված ինքը մեզ հաջողություն է տալու։ Հիշում եք, Դավիթը Գողիաթին ոնց դեմ գնաց։ Ասավ, ես Իսրայելի Աստու անունով եմ գալիս քո դեմ։ Երբ որ աղոթում ենք, երբ որ Աստված մեզ հետ է, էլ կարևոր չի դիմացը ինչ Գողիաթներ են։ Այսօր եթե մեր երկրի դիմաց մեծ երկրներ են, մեծ դժվարություններ են, մենք չպիտի վախենանք, սիրելիներ, ինչպես Դավիթը վազեց դեպի Գողիաթը, ինչպես Նեհմիան չվախեցավ եւ քաջաբար գնաց Երուսաղեմի պարիսպները սարքել, մենք էլ մեր երկրի պարիսպները պիտի սարքենք, մեր աղոթներով պարիսպ քաշենք։ Երևելի եւ աներևույթ ասում ենք, չէ՞, աներևույթ թշնամին աղոթքով է սաստվում։ Ոգևոր պայքարի մեջ սահմանները աղոթքով են պաշտպանվում։ Ընտանիքի մեջ, եթե աղոթ չլինում, ընտանիքը պարիսպ չունի, քայքայվում է, չէ՞։ Թշնամին ճանապարհը գտնում մութ գործի այդ ընտանիքը, այդ մարդու մեջ, որ աղոթք չի անում, այդ երկրի մեջ, որ Աստու անունը բարձրացած չէ, որ չարագուշակություններ են անում, աստղագուշակ են անում, թուղթ ու գիր են անում, որքան զզվելի են Աստու առաջին այս գործերը, որքան զզվելի են, եւ որքան տարածված է մեր երկրում այս բանը, ոչ ենք ասում, արդյոք ոչ ասել եք, շատ կարևոր է, մենք պիտի քանդենք սատանայի գործերը, եւ սարքենք մեր պարիսպները, սա է Նեհմիայի խոսքը մեզի, սիրելիներս։ Մենք ինքներս պիտի հավատանք մեր աղոթներին։ Մենք ինքներս պիտի առաջ հավատանք։ Երբ որ հավատանք, մեր աղոթքը զորավոր է լինում, ազդեցիկ է լինում։ Բայց սատանան ինչ է անում։ Ինչպես Եվային դրախտում, սատանան գալիս է սերմացանում, կասկածի։ Ուրեմն Նեհմիան ինչ արավ, Նեհմիան ժողովրդին իրա հետ միաբանեցրեց, վերադառնանք մեր պատմությանը, ու սկսեցին պարիսպը նորոգել։ Ամեն ընտանիք, ամեն տոմ, մեկ մաս այդ պարիսպից սկսեց նորոգել ու սարքել, ու տենց աշխատում էին, ու նորից թշնամինները, ասում է, երբ թշնամիները լսեցին Երուսաղեմի պարիսպները վերանորոգվում է եւ քանդված տեղերը կարկատվել է, շատ բարկացան։ Թշնամին ուզում է ազատ ելումուտք ունենա մեր մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր երկրի մեջ, չէ՞, որ ինչ ուզում է, գողանա, փչացնի կամ մեջտեղի տանի։ Երբ որ սկսում ենք աղոթել, երբ որ սկսում ենք պարիսպ քաշել, այսինքն խանգարում ենք չարի մուտքը մեր մեջ, մեր ընտանիքի եւ մեր երկրի մեջ ու բարկանում է։ Բայց աղտանակը մերն է, նորից աղտանակը մերն է, որտեղ երկնքի Աստվածը մեզ հետ է, նրա պաշտպանությունը մեզ հետ է, եթե նա մեզ հետ է, ով է մեր դեմ։ Հիմա Նեհմիա 4:11-ը շատ հետաքրքիր է, այս սատանայի ստրատեժին է, իր գործելա ձևն է, որ ինչպես է գործում։ Նեհմիա 4:11, ասում է, Իսրայելի թշնամիները ասացին չիմանան եւ չտեսնեն, մինչեւ որ մտնենք նրանց մեջ եւ նրանց սպանենք եւ գործը խափանենք։ Այսինքն սատանան էսպես է գործում, աննկատելիորեն, աննկատելիորեն մեր մեջ, մեր ընտանիքի եւ մեր երկրի մեջ մտնում է, որ իր խափանարար, իր քանդիչ ավերիչ գործը կատարի, սիրելիներս։ Նույնիսկ ձեռագիրնա եւ իր ձևնա, որ երեք այսօր եւ վաղը հենց նույն բանն անում, սիրելիներս։ Եվ մենք պիտի զգուշանանք, պիտի զգուշանանք եւ առիթ չտանք։ Ուրեմն գալիս են, պարիսպը սկսում են, եւ Նեհմիան սկսում է քաջալերեր,
ժողովուրդը այդ խոսքերից, այդ բաներից, որ լսում ա, որ գալիս են իրանստեմ, այդ չարերը, այդ սանաբաղադը, տուբյան եւ գեսամը գալիս են, ուզում են խառնակություն գցեն, քանդեն, ժողովուրդը վախենում են, ասում են, ինչ անենք բան, Նեհեմյան սկսում ա իրանց քաջալերը, ասում ա, դուք վախի օքին չեք ստացե, որդեգրության օքինը կստացե, սկսում են նորից այդ աշխատել, նորը մի վախեցեք, որովհետեւ Տերոջ ահեղ եւ մեծ ձեռքը մեզ հետ է, մենք պետք է միշտ Աստուն ավելի մեծ դասենք, քան մեր դժվարությունները, ոչ թե Աստուն ասենք մեր դժվարությունները մեծ են, այլ դժվարություններին ասենք, որ մեր Աստվածը մեծ է, մեր Աստվածը մեծ է ու զորավոր ու ահեղ, ու երբ որ մեզ հետ է, երբ որ աղոթում ենք եւ հանձնում ենք Աստուն, հաղթանակը մերն է, միայն պիտի հավատանք եւ չկասկածենք եւ ամուր մնանք, հաստատ մնանք մեր հավատքի մեջ. Երբ որ վստահում ենք, երբ որ հավատում ենք, այդ դուրը փակվում է Սատանայի համար. Տեսեք, մի հատ խնդիր առաջ գալիս, չէ՞, էլի կրկնվում է, էլի կրկնվում է, բայց երբ որ այն մոմենտից, որ հասկանում ենք, այդ Սատանայի գործն է, օրինակ, մեկը կա մի բան ասում ենք, անպայման ջղայնանում ենք, օրինակ, չէ՞, այդ բառը օգտվում է, հասարակ նմուշ ասեմ, երբ որ որոշում ենք, որ չբարկանանք, էլ էլ դիմացին այդ բառը չի օգտվում, դուք փորձեք, երբ որ այդ ալերգիան մեջից էրթում ա, այդ Սատանան չի օգտագործում այդ զենքը մեր դեմ, այդ շատ կարևոր է, այն րոպեից, որ մենք հասկացանք, որ այդ Սատանայից ա, այդ չե զոքանում ա, այդ չե զոքանում ա, միշտ հիշենք. Ասում ես, Սատանային դեմ գացեք եւ կփախնի, երբ որ դեմ են կանգնում, փախնում ա, թողնում ա, հիշում եք Հիսուսին անապատում, երբ որ ասավ, գրված է, գրված է, գրված է, Սատանան մի այն ժամանակ թողեց, Սատանային դեմ պիտի գնանք, որ մեզ չբաժանի մեզ մեր հավատքից. Շատ կարևոր է մեր հավատքը, մեր խոսքը եւ մեր գործը պիտի մեկը լինի, այդ շատ կարևոր է, չէ՞, ու երբ որ տեսան, որ Սատանան, երբ որ տեսան իսրայելացի, տեսան, որ թշնամիները ուզում են ինչ-որ ձևով աննկատ գան եւ խափանեն իրանց գործը, սկսան պահակներ դնել, պահակներ դնել եւ զգուշանալ, ու սկսեցին մեծ ձեռով պայքարումին, մեծ զենք էր ձեռքներին, մեծ ձեռով էլ պարիս պնեին սարքում, այսինքն միաժամանակ թե պարիս պնեին սարքում, թե էլ զենք կար ձեռքները, որ թշնամուն դեմ գնա, թշնամին գալիս ա մեր մեջ, ուզում ա մեզի բաժանի մեզ հավատքից, մեր մեջ մեր հավատքից, մեր ընտանիքից բաժանում գցի, կամ երկրի մեջ բաժանում գցի, եւ այս կասկածը, ինչպես Եվայի սրտի մեջ կասկած գցեց, մեր սրտի մեջ է կասկած գցում, արդյոք Աստված իր խոսքը կկատարի, արդյոք իսկապես այդ խոսքը, որ Աստված իմ սրտի հետ խոսել էր, ինքը Աստված էր, արդյոք կլինի, նման բաները առաջանում, եւ ասում ա, երանի նրան, որ հավատում է, Աստուծ տրված նրան խոստումները, երանի մեզ, եթե հավատում ենք, այն ինչ որ Աստված մեզ ասել ա, կկատարվի, Աբրահամը հավատաց, դրա համար էլ հավատքի հայր դարձավ, հիշում եք, իսկ երեխա չուներ, առաջացած տարիքում դեռ երեխա չուներ, բայց Աստված իրան խոստացավ, ասավ, դու քո զավակներդ երկնքի աստղերի չափ կլինեն, հավատաց, եւ հենց այդպես էլ եղավ, հավատքի հայր դարձավ, այսօր ամեն հավատացյալների հոգևոր հայրը Աբրահամն է, չէ, եւ մենք իր այդ հավատքի ժառանգները Հիսուսով, կամ Հոսեփը, Հոսեփը ոնց հավատաց, ինքը նոր էր գնացել Եգիպտոս, բայց այնքան էր հավատում, որ Աստված մի օր Իսրայելին Եգիպտոցից կտանի ավետյաց երկիր, որ կտակեց, որ իր ոսկորները իրանց հետ տանեն, հավատաց, մենք էլ հավատանք սիրելիներս, եւ այդ ուղղությամբ մտածենք,
խորհենք, խոսենք եւ գործենք։ Շատ կարեւոր է։ Բայց մենք ինչ ենք անում, երբ որ Սատանան գալիս է մեր մտքերի մեջ գործում, մենք սկսում ենք կասկածել, ինչպես է լինում մեր վիճակը։ Պատկերացեք, մեկի մոտ նստում ենք հավատացյալը, հա, Փառք Տիրոջ, Աստված կօրհնի, աղոթում ենք, փառաբանում ենք, նստում ենք մեկ ուրիշի մոտ, որ չի հավատում, չգիտեմ, տեսնես, մի գուցե, աղոթում ենք, հիմա էլ տեսնենք ոնց կելի։ Այսինքն ումի մոտ նստում ենք, հենց այդպես էլ խոսում ենք, այդ ճիշտ չի։ Մենք ինչ որ աղոթքի մեջ աղոթում ենք, պիտի մեր խոսքերն էլ նույն ուղղությամբ լինի, եւ մեր գործերն էլ նույն ուղղությամբ լինի։ Ամեն։ Իմանում եք նմանում է ինչի։ Մեր աղոթներով պարիս ենք սարքում, այսօր մի հատ քար դնում ենք, վաղը մեկ հատ քար վերցնում ենք, տեսել եք մեկը տենց պատսարքի, քարը քարի վրա, պատը սարքվում է, չէ, աղոտք աղոտքի վրա, ամեն մեր աղոթները այդ քարերն ա, որ Դավիթը նետեց Գողիաթի ճակատին, ամեն այդ քարերն ա, որ մենք պարիս ենք քաշում, սիրելիներս, զգուշանանք, եթե մեկին տեսնեք պատ ա շարում, երկու ա դնում ա, երեք հատ վերցնում ա, մի հատ ստե ա շարում, մի հատ ընդե ա շարում, ինչ կասենք, վերջ այդ պատ կլինի, մի հատ պատկերացնենք։ Բայց այն, որ հմուտ ա, պատը շարում ա, առաջինը, երկրորդը, երրորդը, ու այդ պատը դարձնում ա մի հատ լավ ամուր պատ, չէ։ Մենք էլ զգուշանանք մեր խոսքերից, պիտի մեր խոսքերը եւ մեր աղոթները, մեր մտածածը, մեր գործերը ամենը նույն ուղղությամբ լինեն։ Մենք չքանդենք մեր պատը, այսօր մի հատ աղյուս չդնենք, մյուսը վերցնենք, տենցի պատ չեն կառուցի։ Եվ այդպես մեր մտքի մեջ մեր պարիսն ա ավերում Սատանան, եթե չենք հավատում, եթե մենք մեր դեմ խոսում ենք, եթե այդ պատը մի օր դրական ենք խոսում, մի օր բացասական, մենք էլ մեր պատն ունենք, չէ՞, որպես անձնավորություն։ Պիտի մենք մեզ համար էլ աղոթենք, որ Տերը իմաստություն տա, խելք տա, շնորհք տա, հաջողություն տա, պաշտպանություն տա, այդ պատը քաշենք, հավատքի, աղոթքի պատը։ Նույնպես եւ ընտանիքում, ընտանիքները, որ պարիս չունեն, ո՞նց են, մարդկին իրար դեմ են, միաբանություն չկա, պատ չկա, մարդը հերթում է իր ընկերի մոտ ա գանգատվում, կինն է թում է իր ընկերուհու մոտ, նստում են ով իր ընտանիքի մոտ, վատաբանում ա էլ մյուսին, այսինքն բաժանում ա առաջանում, չէ, ու այդ ընտանիքի վերջո քայքայվում ա։ Ինչու, որովհետև դու ումի մոտ նստում ես, ի՞նչ գիտես իրա սիրտը քո հետ ո՞նց ա, արդյոք իրավի ինք ուզմա դու ապրես, թե ուզմա կործանվես, չէ, տարբեր խորհուրդներ են տալիս, պիտի զգուշանանք, տունը պիտի, ընտանիքը պիտի պարիս ունենա, եւ զույգերը պարտավոր են իրար հետ խոսեն, միաբանվեն, որ այդ տունը տուն դառնա, որ այդ պարիսը պարիս դառնա, որ այդ տունը դուռ ունենա, որ իրավունքով ներս մտնեն, չէ, դուք պատկերացրեք տունը, որ դուռ չունենա, պատ չունենա, կերթան կապրենք, չեն կապրի, որտեղ ապահով չեն կզգա։ Նույնն էլ մեր ընտանիքները, պիտի ամեն բան զույգերը միասին խոսելով լուծեն եւ ուրիշի թույլ չտան, որ ներս մտնի, ներխուժի իրանց ընտանիք։ Այդ շատ կարեւոր է, սիրելիներս, շատ խնդիրներ, որ ընտանիքներում ծակում ա, որտեղ պարիսպ չկա, որտեղ դուռը բաց ա, դուռը բաց ա Սատանայի համար, փակենք Սատանայի դռները, սիրելիներս, մեր աղոթներով, մեր աղոթներով, որ Տերը այն ամեն ինչը, որ պետք ունենք մեր ընտանիքը պաշտպանելու մեզի տա, ինչպես Նեհմիային, որ ամեն բան տվեց այդ իր քաղաքը նորոքի, այն տունը, որ աղոթ չի բարձրանում, այն տունը, որ աստու խոսքը չի խոսքում, դուռը բաց ա, պարիսպը քանդված, աղոթենք եւ աստու խոսքը կարդանք եւ մեր երեխեքին էլ սովորեցնենք, որտեմ նրանք էլ վաղը տուն կունենան, եւ պիտի դուռ ունենա, եւ պիտի պարիս ունենա։
Դրա համար ասում որ ձեր երեխաներին սովորացրեք, ձեր երեխաների երեխաներին սովորացրեք, որ այդ պարիսպը միշտ կանգուն մնա։ Կամ բաժանում ակցուն ժողովրդի մեջ, ազգի մեջ։ Էլի նորից կարդում եմ, ասում է Իսրայելի թշնամիները, այս շատ կարևոր է, նորից կրկնում եմ, ասում է չիմանան և չտեսնեն, մինչև որ մտնենք նրանց մեջ և նրանց սպանենք և գործը խափանենք։ Մեր երկիրը որքան միաբան է, մեր ժողովուրդը որքան միաբան է, որքան պարակված են, քանի հատ կուսակցություն կա այս մեր ժողովրդի մեջ։ Այս վերջին ընտրություններին, եթե չեմ սխալվում, 16-17 հատ գրանցված կար։ Հələ ինչքան էլ ճանապարհին ունենք։ Մեր ժողովուրդ, այդ ինչը ցույց տալիս։ Այդ մեր պարակտությունն է ցույց տալի, մեր ժողությունը, մեր բաժանումն է ցույց տալիս, որ ինչքան իրարից հեռու ենք, ինչքան եսասեր ենք և ինչքան նեղության մեջ ենք, անարգված ենք, ջարդված ենք, կողոպված ենք թշնամուց, կողոպված ենք թշնամուց։ Հիմա հարց, ուր են մեր Նեհմիաները, ուր են մեր Նեհմիաները, Նեհմիաներ, որ աղոթեն, ծոմ պահեն, ազգի ու իրանց ու իրանց ընտանիքի փոխարեն, ապաշխարեն, մեղագան աստու առաջ, աստու խոսքը տանեն աստուն և ողորմությունը խնդրեն աստունը, ներումը խնդրեն և ազատումը խնդրեն և պարիսների շինությունը խնդրեն և դռների կանգնելը խնդրեն։ Ուր են մեր Նեհմիաները, աստու խոսքը մեջտեղ բերենք սիրելիներս և աստու ողորմությունը մեր վրա գա։ Մեր աղոթքը մեր պարիսպն է, մեր ընտանիքի համար, մեր համար, մեր ժողովրդի համար։ Հովանու 10-10 ասում է, Սատանան չի գալիս, միթե որ գողանա, փչացնի կամ մեջտեղից տանի։ Ես եկամ կյանքն ունենաք և էլ ավելին ունենաք։ Սատանան գալիս է գողանա, փչացնի, մեջտեղից տանի։ Եվ առաջի բանը, որ անում է ինքը, այդ հոգևոր արժեքները և բարոյականությունն ա վերցնում։ Տեսնում եք, կարդում ասում է, չիմանան, չտեսնեն, մինչև որ մտնենք նրանց մեջ և նրանց սպանենք, սպանենք և հետո գործը խափանենք, սպանենք և պարիսպը խափանենք, պարիսպ չսարկեն, պարիսպը քանդենք, սպանենք, ինչով սպանենք, մեղքով սպանենք, ազգը ընկնի մեղքի մեջ։ Սատանայի բանն է, մարտավարությունն է, մտնում է ազգերի մեջ և իրանց սպանում է, որ պարիսպ չինեն, պարիսպ էլ եթե ունեն քանդվի, որ ինքը հանգիստ ելում ուտանի, ինչ ուզում անի, գողանա, սպանի, մեջտեղից տանի, ծանոթ վիճակ չի մեզ համար, ծանոթ է, ավելի թանկ կան մեր ջուրը, մեր գազը, մեր ընդերքը, մեր հարստությունը, Սատանան մեզանից, այդ հոգևոր արժեքներն ա մեզանից խլել սիրելիներս, որ մեղքի մեջ ենք ընգե և մահի մեջ ենք ընգե սիրելի ժողովուրդ, որ մի աբան չենք, որ եսասեր ենք, այդ ա մեր հետ կատարվե, առաջ մեզը սպանում ա և հետո պատերը, պարիսները քանդում ա, թշնամին հարցակվում ա բերդի վրա ինչ ա անում, տարբեր ձևերով մտնում է այդ բերդի մեջ, չէ, պատերով ա բարձրանում, ես ինչ եմ անում, ֆիլմերով տեսել ենք տենց բաներով իրանց գցում են այդ բերդերի մեջ, երթում են մեկ-մեկ կամանց այդ զինվորներին սպանում են, հետո դուրը բացում են այդ մեններ, չէ, սկսում են հետո կրակով այդ բերդը այրել, տենք չի, շատ ենք տեսել ֆիլմերի մեջ, տենք չի, ուրեմն Սատանան իրականում էլ հենց այդպես ա անում, առաջ զինվորներին սպանում ա, մեղքով, մեղքով սպանում ա, որ էլ պարիս սարկող, պարիս պաշտպանող չլինի, և հետո ինչ ուզում անում ա, ենպես որ մեզ արան, մեր գեներալները, մեր ազատամարտիկները, մեր զինվորները, որ մեծ սխրանքներին գործ է ընգան մեղքի մեջ, և դարձան Սատանայի գործիչ,
Այդպես չի։ Փոխարեն երկիրը պաշտպանեն, փոխարեն մեր Փարիսները պաշտպանեն, փոխարեն Փարիս փշինեն, գնացին ընկան մեղքի մեջ։ Ու երկիրը Սատանան հանգիստ գնաց, եկավ, քանդեց, ավերեց, գողացավ, եւ էսա մեր վիճակը սիրելիներս։ Եվ մենք նայեցինք անտարբեր, անտարբեր նայեցինք, մեր մեղքենա որ անտարբեր նայեցինք։ Ուր են մեր Նեհմիաները։ Չվախենանք սիրելիներս։ Մենք երկնքի աստու զավակներն ենք, մենք նրա զինվորներն ենք։ Առանց Փարիս քաղաքը հեշտ թալանվում է, հեշտ։ Սաղմոսը ինչ է ասում, եթե Տեր չշինե տունը, զուր են աշխատում նրա շինողները, եթե Տեր չպահպանե քաղաքը, զուր է անքուն լինում պահապանը, տուն շինելը, պահպանելը զուր է, եթե աստու կամքը չլինի, եթե մեղքի մեջ ենք, ամեն մեր գործերը զուր են, պիտի ապաշխարենք, որ Տերը օրհնե, Տերը շինե և Տերը պահպանե։ Ու Նեհմիան հավաքում է, Նեհմիան լացում է, Նեհմիան աղոթում է եւ գնում է եւ ժողովրդին ուժովացնում է, միաբանեցնում է եւ սկսում են Փարիսը սարքել։ Երբ որ թշնամին գալիս է, ասում է, որ մենք շատ իրարից հեռու ենք, մեծ քաղաք էր Երուսաղեմը ու տարբեր տեղեր, տարբեր մարդիկ Փարիսը նորոգում են, չէ՞։ Ասում է, երբ որ տեսնում եք թշնամին գալիս է, փող հնչեցրեք։ Մենք երբ որ նկատում ենք, որ ինչ որ դժվարություն, ինչ որ հարցակում կա մեր վրա, մեր ընտանիքի, մեր ազգի վրա, պիտի փող հնչեցնենք, պիտի աղոթենք, պիտի միաբանվենք, մեր քույր եղբայրներին խնդրենք, միաբան աղոթենք, միաբանվենք։ Շատ կարևոր է, սիրելիներ, Տեր ինքն ասում, երկու կամ երեք հոգի հավաքվեն, ես այնտեղ ներկա եմ։ Եվ ասում է, միաբանվենք, եւ ասում է, ամեն մարդ իր ծառայի հետ գիշերը Երուսաղեմում մնա պահպանություն անե։ Գիշեր ու ցերեկ մենք պիտի աղոթենք մեր մեզ համար, մեր ընտանիքի եւ մեր երկրի, մեր ազգի պահպանության համար, շատ կարևոր է, որ Սատանան ոչ մի առիթ չունենա մուտք գործելու։ Հիշում եք պատերազմի ժամանակ գիշերային աղոթներին դրե միաբան, դրանք բոլորը Սուրբ Գրային գործեր է, մենք միշտ պիտի անենք, մեր երկիրը, մեր Փարիսները պահպանենք։ Ու հետո գալիս է, ուրեմն 5-րդ գլխում ասում է, որ ժողովուրդը դժվարությունների մեջ են ընկնում, փող չեն ունենում, հաճ չեն ունենում, տարբեր նյութական, ֆինանսական խնդիրներ են ունենում, ոնց որ մենք հիմա տարբեր էկոնոմիկայի, էկոնոմիկի ու ֆինանսական խնդիրներ ունի մեր երկիրը, չէ՞։ Ասում է, որ Նեհմիան կանգնում է, ասում է, մենք շատերին, Իսրայելի ժողովրդին մենք գնացինք թշնամուց, ազատեցինք, բայց հիմա մեր մասն էլ, հիմա որ կա, դուք եք գերի դարձրել, պարտքով, պարտք էին տալիս շատ տոկոսներով, եւ նորից ժողովուրդը նեղության մեջ են, փաստորեն մի գերությունից դուրս են ընկելին ուրիշ գերության մեջ, արդյոք մենք էլ հենց նույն վիճակում չենք, մեր երկիրը նույն վիճակում չէ, մենք Սովետից ազատվել ենք, բայց ընկել ենք ուրիշ գերության մեջ, մեղքի գերության մեջ, Անպարիս քաղաք ենք, երկիր ենք, ազգ ենք, նույն բանն է մեզ հետ կատարվում, սիրելիներս։ Ու ասում է, ներեք իրար, Նեհմիան ժողովրդին ասում է, ներեք, իրար պարտքերը ներեք, հիմա էլ Տերը մեզ ասում, իրար ներենք, ով ինչ արի իրա ներենք, ներենք, որտև ինքն առաջ մեզ ները, չէ՞։ Մենք մեզ ներենք, մենք մեր թշնամիներին էլ ներենք, բոլոր նրանք, որ մեզ վատություն են արել, ներենք։ Եվ ես ճանապարհն ա, սիրելիներս, Տերը ես բարերն ասա, forgiveness, unity and love, անգլերեն, սրանով է, որ մենք մեր Փարիսը կշինենք, միաբանություն, միաբանություն, որը հակառակն ա պարակտումի ու բաժանումի,
Հիշում եք Հիսուսն ասաց են Հիսուսին ասում են դու ես գործերը որ անում ես Բեյերսբուղի օկնուչամբա Հիսուսն ասավ են երկիրը որ պարակտվի կքանդվի այն թակավորությունը որ պարակտվի կքանդվի չէ Հիմա մենք ինչու ենք այս վիճակի որովհետև պարակված ենք որովհետև բաժանված ենք սատանայի ձեռով բայց միակ ճանապարհը որ մենք նորից մեր պարիսները կառուցենք ինչա իրար ներենք միաբանվենք եւ իրար սիրենք Ընտանիք սիրենք, ազգ սիրենք, դա է միակ մեր փրկության ճանապարհը։ Մեր երկիրը Փարիզ կուզի, մեր ընտանիքները եւ մենք Փարիզ կուզենք։ Դռներ կուզենք, որ ումին ուզում ենք մենք թույլ տանք ներս մտնի կամ դուրս գնա։ Եթե ոչ տեսնում ենք թշնամին ամեն օր ինչեր անում, լսում ենք լուրերի մեջ, չէ՞։ Արդյոք հենց այս վիճակը մեր չի, Երուսաղեմի վիճակը, մեր երկիրը մեր Երուսաղեմն է, մեր ազգը մեր Երուսաղեմն է, պիտի պաշտպանենք, պիտի աղոտքով, աստուն աղերս աղաչանքով դիմենք և իրա ողորմությունը խնդրենք։ Պիտի Նեհմիաներ լինենք, մեկ առ մեկս, Նեհմիան աղոթեց և աստուն և թագավորին խնդրեց, ասավ ինձ ուղարկի, Ինձ ուղարկի, հիմա էլ մենք ասենք, տեր, մեզ ուղարկի, տեր, մեզ ուղարկի ինձ համար, ինձ է սովորեցրու ոնց ինձ պաշտպանեմ, իմ պարիսները ոնց պահեմ, իմ ընտանիքը ոնց պահեմ, որ պաշտպանված լինի, և իմ երկիրը ոնց պահեմ, ցույց տուր ինձ տեր, ինձ ուղարկի, քանի այդ Նեհմիա ունենք այստեղ, ով կուզի Նեհմիա լինի, Ով կուզի իրա երկրի, իրա ընտանիքի, իրա պարիսպը նորոքի, պաշտպանված լինի աստու մեջ, դա է ճանապարը, իրար ներենք, իրար միանանք և իրար սիրենք, այդ գործումը մեր մեջ, մենք մեզ ներենք, մեր ընտանիքի մեջ իրար ներենք և մեր ազգի մեջ իրար ներենք, միակ ճանապարհն է սիրելիներս, որ մեր պարիսները կշինվի և մենք պաշտպանված կլինենք և ոչ սատանան և ոչ ոք չի կարող ոտնձգություն անի։ Դա Աստված, որ բոլորս իսկականից այս ամենը ընկալենք որպես Աստու խոսքը մեզ, ամեն մեկս Նեհմիայի նման աղոթենք, ապաշխարենք մեզ համար, մեր ընտանիքի, մեր ազգի համար, ամեն օր լացով, աղաչանքով և մեր երկիր հավատանք, հավատանք, որ Տեր գործում է, հավատանք, որ ինչքան էլ գողիատները մեծ լինեն, աստու առաջ որդ են և փոշի են, և չդադարենք ցերեկ ու գիշեր աղոթելուց, և սովորացնենք մեր զավակներին, մեր երեխաներին, որովհետև մենք միշտ չկանք, Բայց մեր երեխեքը պիտի ապրեն և իրանց տները պիտի Փարիզ ունենա։ Եթե մի շրջան, ազգը մոռանում աստուն և եթե չի դիմում աստուն, աղոտ չի լինում, պաշտպանություն չի լինում, հաջորդ սերունդը հայտնվում է Փարիզ քաղաքում, ինչպես որ մենք հիմա, այդպես չի։ Ողորմած է Աստված, Օրհնյալ է Աստված և օրհնյալ է իրը խոսքը, փառք ենք տալիս իրան իրը խոսքի համար և օրհնում ենք իրը սուրբ անունը, իրը օրհնությունը, ողորմությունը, սերը, խաղաղությունը, պաշտպանությունը մեր վրա, մեր ընտանիքի վրա, մեր ազգի ու մեր երկրի վրա, Հիսուսի անունով, ամեն։